Ավելի ինովացիոն եւ տեխնոլոգիական բանակի համար երկու ՏՏ համայնքը զինված ուժերը եւ բիզնեսը կքննարկեն, ինչպես ՏՏ ներուժի օգնությամբ ստեղծել հզոր ռազմաարդյունաբերություն։ Digitech Business Forum-ի կենտրոնում կլինի ՏՏ ՊՆ համատեղ աշխատանքը։ Պաշտպանության նախարարի հրամանով ստեղծվել է հանձնաժողով պաշտպանության ոլորտի նոր լուծումներ առաջարկելու համար։ Մենք տեսանք, որ պատերազմները դադարում են լինել ավտոմատիկ կռիվ եւ ավելի շատ տեխնոլոգիական զենքի կռիվ են, համապատասխանաբար արդեն դերակատարությունը ոլորտի ռազմաշտաբերությունը պետք է փոխվի, եւ մենք պետք է հասկանանք եղած ընկերություններով ինչպիսի ինչ պետք է ավելացնենք։ Ինչ ռազմաարդյունաբերություն ենք ցանկանում ունենալ 20 տարի անց, ինչ է պետք անել այսօր։ Երկարաժամկետ ռազմավարական քննարկումներից բացի կլինեն հակառակորդին հակազդելու համար կարճաժամկետ լուծումների առաջարկներ 5 տարվա կտրվածքով։ Երկու տարբերակ կա՝ գնել նոր զինատեսակներ կամ արդիականացնել եղածը։ Նոր ռազմաարդյունաբերություն ստեղծելու համար ֆորումի ավարտին կնշվեն հետագա անելիքները։ Կարող են բավականին օգտակար լինել պաշտպանության նախարարության։ Դեպի ինովացիոն տնտեսություն բոլոր ոլորտներում էկոնոմիկայի նախարարի տեղակալն ընդգծում է։ Այս տարի մեծ է նաև միջազգային մասնակցությունը, եվրոպական գործարարները, միջազգային խոշոր ընկերությունները գալիս են ծանոթանալու հայկական ՏՏ արտադրանքին։ Այսօր եվրոպական շուկան իր վեկտորը փոխում է եւ ցանկություն ունի համագործակցել Հայաստանի հետ։ 9-րդ Digitech Forum-ը կլինի հունիսին այն հարթակը, որտեղ հանդիպում են բիզնեսը եւ տեխնոլոգիան։ Ընկերությունները ծանոթանում են ՏՏ առաջարկին եւ ներկայացնում իրենց պահանջարկը։ Ակնկալվում է 70 ընկերությունների մասնակցություն։ Հայկու Հիասատրյան, Նարեկ Ալստյան, ժամ լրատվական։